Մարիցան 33 տարեկան, 33 տարեկանում 11 երեխա, չգիտեմ ոնց այսպես ասած ռիսկ արեցիք այսքան երեխաներ ունենալ։ Դե ռիսկը ինչպես ասեմ, չեմ վախեցել, չկանել է ունեցել ռիսկը։ Քանի տարեկանում եք ամուսնացել դուք? 17։ Հիմա ձեր մեծ զավակը քանի տարեկան է? 16 տարեկան է։ Ահա, 16 տարեկան, տղա է։ Տղա է։ Առաջնակը տղա է եղել։ Քանի տղա, քանի աղջիկ։ 6 տղա է, 5 աղջիկ։ 6 տղա, 5 աղջիկ։ Լավ, այսպես ասեմ, շատերը, նույնիսկ ունևորները 1-2 սպերում սահմանափակում են, երրորդն են ռիսկային համարում, դուք 11-րդը ոնց այսպես ասած, չգիտեմ, ոնց ստացվեց, դե ամեն մարդ ինքը գիտի, ես չեմ կարող, ես ուրախ եմ երեխաներով, ես հաուսներին չեմ կարող ասել, թե իրանք ինչ մտքի էին, ինչպես կցանկանան, ինչպես կուզեն, միատն կունենան, ճիշտ եք ասում, որ միատն կունենան, ինչ են ուզում ունենան, բայց ես արդեն սովորել եմ այս կյանքի, որ երեխաները շատ լինեն, երեխաները սկողքից լինեն։ Ֆինանսական դժվարություններ չկան։ Դե կա, դու չես կարող ասել, որ չկան, հարուստներ երիք բավական ֆինանսական, որ մնաց պես բազմազավակ ընտանիքներ։ Պետությունը չի օգնում նորմալ ապրելու։ Ոչ, միայն ընդհանրական նպաստներ ունենք, մեզ մենք ստանում ենք, մեկի պապիկի ու տատիկի դաշակ։ Այսինքն 100 մոտավորապես ձեր ամուսինը ասեց, մոտավորապես 160 000 դրամի կարգի գումար է ամբողջը իր հետ կազմում։ Եթե բաժանում եք ձեր ընտանիքի անդամներին, ստացվում է մոտավորապես 11 000 ամեն մեկի համար ամիսը, բայց այդքան է բավարար չի։ Որ վերցնենք, այդ էլ բավարար չի, բայց մենք այնպես ենք դասավորել, որ համակերպել ենք։ Ասում են շատ երեխաներ ունեցեք, պետությունը կանգնած է ձեր թիկունքին, կա այդ, զգում եք, կա ձեր թիկունքին պետության աջակցություն, զգում եք։ Միայն ես է, որ առաջի դեպքն էր, որ քաղաքապետը վիրեց 100 000 դրամ Տիգրանից, մեկ էլ մարզպետը, որ լվացի մի դրամ վիրեց, պետության կողմից դեպք ստացել։ Այ հիմա ասում են, չգիտեմ, երրորդ երեխան ունենալուց հետո 1 միլիոն դրամ են։ Տեղյակ չեմ ճիշտ ասած, դրամս տեղյակ չեմ։ Այդ Տիգրանին ինչ կան գումար, չէ, միանվակ կարծեմ տարի։ Միանվակ պետք է ստանան, բայց ճիշտ ասած դեմ ասել են ասեց, որոշակ չի իշկան։ Դեռ չեք ստացա Տիգրանի համար։ Վերջի երեխային փոքրիկը, այսինքն Տիգրանից առաջի ծնվածը քանի տարեկան է։ 2 տարեկան։ Այդ ժամանակ ինչքան ստացաք? 450 000 Այսինքն 10-րդ երեխան 450 000 30 000 Ձեզ ինչ պիտի անի պետությունը, որ այդ ձեզ նման ընտանիքները շատանան։ Չգիտեմ, դաթո պետությունը մտածի։ Ասում են արտագաղթը կա մի կողմից։ Կա, ճիշտ է։ Որ Հայաստանից գնում են սաղես պայմանների, դուրս գալով են դուրս գնում, չէ, չեն կարող էստեղ ապրել, աշխատանք չկա, գործ չկա, ոչ մի բան չկա, դրա համար գնում են։ Որոշ ժամանակ հետո Հայաստանում ապրում։ Համալրում ընտանիքում, այսպես ասած, կսահմանափակվեք 11-րդ երեխայով, թե նախատեսում եք, այսպես ասած, ազգի շատացման գործընթացը շարունակել։ Հա, շարունակենք ես ազգի շատացնելը, պատրաստ եմ, բայց երեխա ունենալու։